Մելս Մկրտչյան, Նախիջևան հայրենակցական միության նախագահ և Նախիջևան թերթի գլխավոր խմբագիր, Խաչատուր Մարգարյան, Նախիջևան Կորուսյալ աշխարհ ֆիլմի ռեժիսոր և նույն ուրեմն հայրենակցական միության նախագահ Վանուշ Դավթյան։ Այսօր մեր բանախոսները կներկայացնեն մեզ Նախիջևան Կորուսյալ աշխարհ ֆիլմի առաջին մասը, ինչպես նաև կխոսեն երկրորդ մասի նկարահանման հետ կապված խոշորների մասին, նաև կներկայացնեն Նախիջևան հայրենակցական միության գործունեությունը։ Պարոն Մարգարյան, խնդրում եմ ներկայացնել Նախիջևան Կորուսյալ աշխարհ ֆիլմը, ինչ բովանդակություն ընդհանուր, երբ է նկարահանվել, ֆիլմի նկարահանման նպատակները եւ այլն, եւ հետո պատմել երկրորդ մասի նկարահանման հետ կապված խոշորներից։ Ուրեմն տարիներ առաջ Հայք ստուդիայում սցենար ներկայացրի Նախիջևան Կորուսյալ աշխարհ հետորական հաստատումով, ուրեմն հավերագրական ֆիլմի համար, որը պետք է ընդգրկեր ամբողջովին 20-ական թվականների քաղաքական, պետական ազգերը, անդրադարձերը եւ հիմնականում պետք է վերհանվել այն պատճառները, որոնց պատճառով այսօր մենք եկանք ուրեմն հանդիպեցինք այսօրվա քաղաքական, ռազմական, աշխարհագրական ուրեմն վիճակների։ Բայց այնպես եղավ, որ ասեմ դա իմ բանով չէր, ու ես էլ այնպես եղավ, որ հիմնականում անդրադարձվեց 20-ական թվականների հայ-թուրքական, բոլշևիկյան թուրքական հետ մեզ արդեն հատնի, որ դպրոցներից մեկ սերտում էինք հայ պայմանագրերի հիմնականում դրանց մասին և մի քանի ակնար Նախիջևանի, Ողբթնգավառի, ընդհանրապես աշխարհագրական կառուցվածքի վերաբերյալ և հիմնականում թե Նախիջևանը ինչպիսի մարդիկ է տվել։ Այդ էլ ասել, որ մինչև դա ուրեմն Հայ ֆիլմ ստուդիայում ես նկարեցի կարճամետրաժ գեղարվեստական ֆիլմ Սրնգապետի մենավարը, որը տիպիկ առօրյական է, այդ տարվա կռիվների վերաբերյալ, Մարիովի վերաբերյալ, որը հիվանդանոցը ինչև է։ Եվ այդտեղ ես փորձեցի ինչ-որ հարց ակնարկել Նախիջևանի վերաբերյալ, ու դա էլ երևի ինչ-որ խնդիրներ կային, շատ թույլ արտացվեց, ուղղակի մի պատմական իրողություն եղավ, որ այդտեղ ես հասցրեցի եւ գոհ եմ, որ շեշտեցի մերոք է տարիների Բարսունի գյուղից եւ նաեւ Խաչի գյուղից, Երևանի կոնկրետ մարդուց ես եղել եմ, որ մտանք տարած Նախիջևանի, իսկ հետո ինչ-որ քաղաքական ռազմական խնդիրների դա տարիների պես եկել դուրս եկանք, հետ քաշվեցինք, ուրեմն դա ես հասցրի արտարվել, բայց հետո դա ես ասեմ Նախիջևանը ինձ համար ինչ-որ մի պարկ է, որը դա եկել է երևի փոքր մանկական տարիներից, ես խնդիր դրեցի ամեն քայլում դիմել, գոնե Նախիջևանը մեկ անգամ պետականորեն շոշափի, ասեմ մինչև հիմա ընդհանրապես Նախիջևան այդ թեման փակ է եղել, հիմա երևի սովետ միության ժամանակ ընդհանրապես մենակ երեք մենակություններ են գրվում, դիսերտացիաներ են պաշտպանվում եւ ուրիշ ոչ մի բան, բայց մենք հասցրեցինք ուրեմն այս ստերեոտիպը, այս կարծրատիպը այնչափ ջարդել։ Պետականորեն, պետական գումարով, պետական ուրեմն ստուդիայով նկարահանվել դա առաջին ֆիլմը 28 րոպեանոց Նախիջևան Կորուսյալ աշխարհ հարցականով։ Իսկ ինչու Կորուսյալ, որտեղ այսպես տատանողական կորցրել են արդյոք, թե էլի շանսեր կան, բայց քանի որ դա կիսատ էր, այսպես շատ խնդիրներ կար, ուրեմն ես որոշեցի որպես եւ ազատամարտիկ եւ հայ, դա իմ, նաեւ մեր պարտքն է, որտեղ մեր կրում շարունակվում է եւ հիմա մենք պետք է մեր արվեստով պայքարենք։ Ամենալավագույն գեղեցիկ պայքարը ես գտնում եմ արվեստն է, իսկ կինոն, քանի որ իր մեջ ներգրավում է ամեն ինչ, արվեստի բոլոր տեսակներ եւ ունի լայն լսարան, ազդելու, ներազդելու։ Ուրեմն որոշեցի շարունակել երկրորդը։ Նախիջևան Կորուսյալ աշխարհ, էլի հռետորական հարցադրում ու կախման կետ է։ Հիմնականում արդեն սցենարը կա, ասեմ պատրաստ է 2 տարի ես աշխատել եմ այդ սցենարի վրա եւ ոչ թե նաեւ մենակ ես, նախ ասեմ, որ մեր ընկերներն են ստեղծագործական խմբի մեջ մտնում, կամ
պատմաբաններ, որոնք այսպես թե սղագրել են, թե ուղղագրել են սցենարը եւ իրենց ամիջական նման են ունեցել, իրակին խորհրդատուներն են, կլինեն նաեւ զինվորական խորհրդատուներ։ Ուրեմն այդ սցենարը լավ մշակվեց, հիմնականում ոչ թե արդեն հպարծիկ անդրադարձ է, սկսվում է այսօրվա վիճակից, թե պատճառը որն է, ինչու այսօր Նախճիվանի տարածքում մենք ունենք բանակ, մեկ-մեկ կռիվ է լինում, կրակոցներ եւ օրինակ խաչիկում բարձրում կռիվներ են, պատճառը որն է, այսօրվա սերունդն էլ պետք է իմանան, որովհետեւ հարցեր կան, խնդիրներ կան եւ այլն, եթե պատճառը չի շարունակվել, չի ավարտվել, թաքուն շարունակվում է։ Եվ եթե 20-ական թվականների մասին է ամբողջը արտահայտում սկսած Վուդրո Վիլսոնից, այդ տարիների ամբողջ հարցուդարձը, որը հենց առնչվում է Նախճիվանի հետ, եւ իդեպ ասեմ այն մասնական կարգիկներ Նախճիվանով է որոշում շատ այսօր կովկասյան հարցեր եւ դա իմ մասնական կարգիկն է, քանի որ Նախճիվանը պլանձարն է հանդիսանում pan-իսլամական, pan-թուրքական, չգիտեմ, այս տարածքների համար, եւ ինչու այսօր Թուրքիան կարճած ատամներով բռնած եւ նաեւ փորձում է թելադրել մեծ գերտերություններին։ Ուրեմն Նախճիվան ամբողջ թեման այդ տարիների մերով ինչպես պայքարեցին ստեղծեցին պետություն, հա, մեր առաջին հանրապետությունը, Նախճիվանը ինչպես դա կազմավորվեց որպես հայկական մաս, թե ինչ-որ մի մասնիկ Հայաստանի, եւ հետո ինչու նորից անգլո այդ ամերիկացիները եկան փորձում են առանձին մարդ, ինքնավար մարդ ստեղծել, սա քաղաքական խաղերին, որը միշտ ջարդում են մեր իշխանությունների կողմից այդ տարիների, իր մեջ ներ է առնում, ուրեմն Կիրովականը լոռին, որտեղ լոռի հետ էլ շատ խնդիրներ կային, իր մեջ ներ է առնում Ջավախքը եւ անպայման ուրեմն Արցախը։ Առաջին մասին փոքր կմանրամասներ Նախճիվանը գնացել է վավերագրական ֆիլմ։ Ուրեմն 2005 թվականին Հայք ստուդիայում մեր շատ հաջողակ Գևորգյանցի ամիջական այո աջակցությամբ եւ մեր Նախճիվան հանրակցական միության աջակցությամբ եւ ես հանդիսանում եմ նաեւ ազատագրում հայրենասիրական հասարակական կազմակերպության համանախագահներից մեկը նաեւ այս կազմակերպության։ Ուրեմն դա հիմնականում արխիվային կար, բայց շատ քիչ է, հիմնականում 20-ական թվականների ուրեմն մեր քաղաքական պայմանագրերի մասին է։ Մի թեթևել ացուդարձ կա, բայց դա այնքան էլ ելնելով ինչ-որ խնդիրներից մնաց, բայց հիմնականում այն պայմանագրերի մասին է, որոնց պատճառով ուրեմն աղճատվեց Հայաստանը։ Ո՞նց է կոչվում։ Նախճիվան Գորիսյան աշխարհ։ Առաջին։ Հիմա սա ելի երկրորդ հարցը։ Այսինքն առաջին ֆիլմում անդրադարձել եք Նախճիվանը Ադրբեջանին հանձնելու պատմությանը։ Ոչ միայն Նախճիվանը, այլ նաև Արցախի մասին արտադրում մի շատ պատմություններ կան, որ մերոնք հետ արդեն բոլշևիկյան Հայաստանի իշխանությունները ջանում էին նորից այդ հարցերը արտադրել, բայց ցավոք սրտի ոչ մի բան չեղավ, ուրեմն կա մի փոքր ակնարկ Ստալին եւ 37 թիվ հայահալածության, որ այնպես էին անում, որ թափես իշխանություններից շատ երկրորդ մարդիկ լինեին, հիմնականում ուրեմն ադրբեջանցի, պատճառը որ եղավ, որ հայաթափվեց, սա է։ Երկրորդ ֆիլմը երբ եք սկսել եւ ինչի անհատվել։ Ուրեմն երկրորդ ֆիլմը կարելի ասել մոտ 2 տարի, հա, այսպես ես աշխատել եմ դրա սցենարի վրա, հիմնականում պատմական նյութեր են, դա էլ է համարվում աշխատանք, որտեղ իրոք սցենար գրելը մանավանդ երբ որ դուք անդրադառնում եք մոտիկ անցյալին, նա մեր անցյալի քաղաքական իրավիճակներին, եւ դա քո հարազատ ուրեմն երկրի պատմությունն է, դա պետություն պետք է մոտենա։ Ուրեմն կա աշխատել է անգամ հասկացողական է արվել, մետան է արվել, ահագին ես հարկ ասում շատ ընկերներ կան, որոնք նյութեր են տրամադրել, հատկապես արխիվ, երկրորդ ֆիլմը իդեպ հիմնականում ամբողջովին արխիվ է լինելու, ամբողջովին 20-ական թվականների արխիվ,
Փառքաստոր գտել են կան արխիվներ եւ էլի մարդիկան խոսք են տվել պատմել այ ես ձեզ էլ կխնդրեի Նախճեվանին արտադրող ցանկացած հարց հիմա ժապավեն կլինի 8 մմ-ից այն տարիներին սովետության տարիներին նկարահանված թե 20-ական 30-ական թվականներին ինչ-որ մի լուսանկար այդ կոնկրետ Նախճեվան քաղաքի վերաբերյալ անդրադարձ կա մի փոքր ուրեմն նոյի մասին ոնց է կոչվում նախորդ ֆիլմում իսկ այդ ֆիլմում նախորդ ֆիլմում օրինակ շուրջ տվեցին դա արվել բայց այդ ֆիլմում ես անպայման հա նախորդ ֆիլմում կա ջուղայի գերեզմանի գործանման կադրեր որ Պարսկաստանից են ուղարկել ու դրանց վերլուծությունը տեքստը որ բացատրումը իսկ այս ֆիլմում ուրեմն խոսքը լինի քրիստոնեի պարտներ եւ ես դա անելու Խաչկարը դա ըստ իմ դա Քրիստոսի կերպն է, հա, ես ինձ համար եմ այդպես կարծում, եւ եթե ինչ-որ մի ժամանակ ուրեմն ինչ-որ մարդիկ հաջողացիներ, հрьяաներ, ովքեր Քրիստոսին ուրեմն խաչեցին, իսկ այսօր պատկերացնում եք ամբողջ դամբարանադաշտ մաքրել, սարքել պոլիգոն, հա, պոլիգոն, գրակադաշտ, որպեսզի դրանով գնդակահարեն ուրեմն Քրիստոսին։ Եթե խաչքարը, հա, տանում են, աճյունները մաքրում, լցնում են արած դա հակաստվածային է։ Այդ մասին սա է ասում։ Ասում հիմնական թեմայի ինչի է ընդհանրապես ուրեմն ահագին արխիվները, որ արխիվ ահագին որ հավաքվեց, այդպես դա դժվար չի դնել, կապացել, սարքել, բայց նկարահանումները պետք, հեսա կանդրադառնամ այդ նկարահանումները ասեցի կատարվելու են Վայքի Մարցունի խմբերից խաչի գյուղերում Երևանի խաչի գյուղերում, Վայքի ուրեմն Մարցունի եւ Խմբերի գյուղերում Երևանի փորձեն գտնել դերևս մնացած պատմական ինչ-որ արժեքներ Էջմիածնում եւ Ջավախքում, ինչպես նաեւ Լոռիում։ Կանգ առան գումարի պատճառով, դե գիտեք ինչ, այն ժամանակներն անցան, երբ որ մենք մի ազգովի հավաքվում էինք, հա, ներ էին դնում, փամփուշտ էին դնում, հա, հաց էին ուղարկում, գումար ենք հավաքում մեր ուրեմն պետականության կայացման համար, իսկ հիմա անցան եւ բոլոր դեպքերում աշխատանքը պետք է վճարվի հիմնականում գումարի պատճառով։ Այսօր նկարահանումները չեն կատարվում, գիտեք, բացի նկարահանումներից մոնտաժ եւ այլն եւ գումարագործական խումբ կա, որոնք պետք է նստեն, աշխատեն։ Իմ առիթը հիմնականում դա է, որպեսզի մենք բոլորս դիմենք, անձամբ ես դիմեմ իմ ընկերներին, բարեկամներին, նաեւ ձեզ շահագրգիռ մարդկանց, հայրենասերությամբ են մարդկանց, որոնց այսօր շատ թանկ է Նախճեվանը, շատ թանկ է այսօրվա մեր ուրեմն առաջ խաղացումը, հա մեր գոյատևումը, որպեսզի ներդնեն, ինչքան մեզ գումարներ պետք չի։ Ես ուրեմն դա մոտավորապես երևի 7-ից 8 միլիոն դրամի կարգավիճակը, դա կոպիտ կարող է մի քիչ իջնի կամ բարձրանա, հիմնականում դա վերաբերում է կամադրականներին գնալ գալ նկարահանումներին, որպեսզի գեղեցիկ ֆիլմ լինի։ Հետո դա պետք է թարգմանվի ռուսերեն, անգլերեն, գերմաներեն ու դա իմ նպատակն է տարածվի, որտեղ ժամանակին ես այնպես եմ արել։ Տվել են, թարգմանել են, նաև հատկապես Ռուսաստան, ես վերջինս Սիբիրեի մի համբերգարան եւ դա տարածել է։ Ոչ միայն ռուսների, նաև Սիբիրի ազգություններ կային, ուղղակի որպեսզի իմանան, ինչ պատմություն է, ինչ կապին է, Արցախը որտեղից եկավ, ուր է գնում, հայերն ովքեր են, գիտեք, շատ ազգեր եւ ազգություններ ընդհանրապես չեն հասկանում ինչ է կատարվում։ Իսկ ադրբեջանցիներն այսօր մեծ պրոպագանդան են եւ անում են, գումարներ են ներդնում, հատուկ տելեկանալներ ունեն, մենք էլ պետք է անենք։ Իսկ առաջինից ինչ արձագանքներ կան։ Առաջինից ասեմ, առաջինից շատ ուրեմն մամուլում այդ մասին գրվեց, մի քանի թերթերում գրվեց, հարցազրույցներ եղան, մինչև հիմա ցուցադրվում են հեռուստականալներում, հատկապես ես այդ ֆիլմերը ուրեմն մենք տվել ենք մեր կազմակերպության հետ միասին նաև հարֆիլներ են համարվել,